Մերցես Արեմեդյան Հայաստանի Պետական Հերոստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Խարպերտի 3000 դարեկան Խդեր Բաբա գոչվող թումբը վնասվել է կանց որոնողներու կողմէ։ Արեմեդյան Հայաստանի Սղեր Չրչանին բարեդային ժամ հայտարարվել է։ Հայաստանի մեջ մեկ օրվա ընթացքին կորոնավարակով ախտահարված 596 նոր թեփ գրանցվել է եւս 8 մահ։ Լիբիայի արեմեդյան ուժերը գրավել են Տրիպոլի օդանավակայանը։ Ռուսաստանի 18-ը նոր ռազմագայան կունենա Սուրյո Հիսուսին։ Հունիսի 5-ը շրջագամիջավայրի համաշխարային օրն է։ Արցախյան թեմայով Նորա Մարդիրոսյանի ֆիլմը ընդգրկվել է Կանի Փարադոնի ծրագրին։ Արեմեդյան Հայաստանի Խարպերտն անկի մեջ գտնվող Խդեր Բաբա թումբը, որը մեզ հասեր է ուրարդական շրջանեն և թվագրված է 3000 դարվա, վնասվել է դարբեր ժամանակահատվածին աբորինի կանցվորողներու չարդոն վաց բեղումներու արդյունքին։ Հայտնի է, որ թեփքի առիթով ոստիկանության կողմէ արդեն ցերպակալ վերեն 7 հոգի ու գնթանա նախաքննություն։ Դեղեցություն կա, որ պատմական թումբի վրա բացվել են 4 և 2 մետրանոց փոսեր, որոնք իրակորձվել են կանցվորողներու կողմէ առանց օրինական թույլտվության։ Իրավիճակը նկատել է ԵԹԿԵՎ ոստիկանության գուցել է ԵԹԿ մարզի մեջ կընթանան շարունակական կանխարգելիչ գործողություններ։ Արեմեդյան Հայաստանի հարավարևելյան Սղեր նահանգի Բայկան շրջանի 4 համայնքներուն մեջ բարեդային ժամ հայտարարվել է։ Նշված է, որ այդ որոշումը գաված է Քուրդիստանի Փանվորական Գուսակցություն PKK ռազմաքաղաքական գազմագերբության թեմ իրականացվող գործողության հետ։ Նահանգապետարանի տարածած հայտարարության մեջ գսվի, որ բնակչության փողոց դուրս գալը արգելող բարեդային ժամը սահմանվել է PKK-ի թեմ իրականացվող գործողություններու ժամանակ անվտանգության նկատառումներ են ելնելով։ Աղբյուրի փոխանցման բարեդային ժամը հայտարարվել է անորոշ ժամանակով, իսկ չեղարկման մասին նահանգապետարանը լրացուցիչ հաղորդակրություն կդարած է։ Հայաստանի մեջ հունիսի 5-ին ժամը 11-ի թրությամբ նոր կորոնավարակով ախտահարված 596 նոր թեփ գրանցվել է։ Այս մասին գահայտնի Հայաստանի Հանրապետության Առողջապահության Նախարարության հիվանդություններու և վերահսկման ու կանխարգելման ազգային կենտրոնը։ Ընդհանուր առմամբ հունիսի 5-ին հաստատվել է կորոնավարակի 11817 թեփ։ Ընդհանուր փորձականության թիվը կգազմի 65161։ Փաստացի այս պահին գպուժվի 8052 անց, վերջին դվյալներով ավակինվեր է 3513 անց, վերջին մեկ օրը 45 հոգի, ընդհանուր առմամբ 183 ախտահարյալ մահացել է։ Նախորդ օրը արձանագրվել է մահվան 1 դեպք այլ հիվանդություններու պատճառով, այդպիսի դեպքերու ընդհանուր թիվը 69 է։ Հունիսի 4-ին Լիբիայի արևմուտքին գործող ազգային համացայնության կառավարության ուժերը հայտարարել է, որ իրենց վերահսկողության տակ վերցուցած են Տրիպոլի միջազգային օդանավակայանը։ Ռազմինֆոյի փոխանցմամբ այս մասին հայտնել է կառավարության մամուլի խոսնակ Քնթաբեթ Մուհամմադ Քանունուն, գփոխանցել Ալ Ջազիրա միջազգային լրատվական գործակալությունը։ Հիշեցնենք, որ օդանավակայանը գրավելու համար նոր ռազմական գործողությունը սկսելու մասին ԱՀԳ-ն հայտարարել էր 3։ Տրիպոլիի միջազգային օդանավակայանը մինչ այդ կվերահսկվեր գեներալ Խալիֆա Հաֆթարի գլխավորած Լիբիա ազգային բանակի կողմէ։ 2014-ի հուլիսին այդտեղ Լիբիայի ազգային բանակի և իսլամիստական խմբավորումներու միջև խոշոր փախումներ եղել են։ Հավելենք, որ հունիսի 1-ին Լիբիայի մեջ ՄԱԳ առաքելությունը հայտարարեց, որ Լիբիայի մեջ հակամարտող կողմերը համաձայնել են վերսկսել հրաթաթարի հաստատման համար բանակցությունները։ Ռուսական 12 զրահամեքենա ժամաները Սուրյա Հյուսիսարևելք հասակենահանքի Մալիքիա բնակավայր, որտեղ երկու ռուսական ուղղաթիր այդ տարածքին թռիչքներ գիրականացնեն։ Այս մասին գրել Լոնդոնի մեջ տեղակայված մարդու իրավունքներու սուրյական Թիդարան, գազմագերբությունը հղում կատարելով իր աղբյուրներուն։ Աղբյուրը կնշել, որ նոր ռուսական ռազմաբազան կգառուցվի Մալիքիայի Հյուսիսարևմտյան Ղասր դիպքյոյին մեջ։ Նշված է, որ օրեր առաջ ռուսական ուժերը այս քյոյի դպրոցի վրա մի քանի ռադար տեղադրել են։ Նշենք, որ հասակեի մեջ մինչև 2019 թվականը ավիաբազա ուներ Ամերիկա Միացյալ Նահանգները։ Ավիաբազան գնդուներ կոալիցիայի ուղղաթիրներն ու ինքնաթիրները, իսկ 2019 թվականի հոկտեմբերին ուժերը Սուրիայեն թուրս բերելուն զուգահեռ Ամերիկա Միացյալ Նահանգները ոչնչացուցել էր ավիաբազան և անոր թռիչքուղին։ 1972 թվականին ՄԱԳ-ի գլխավոր ասամբլեան հունիսի 5-ը հայտարարեց շրջագամիջավայրի համաշխարային օր։ Գլխավոր հանձնաժողովի իր որոշման մեջ կոչ էր աբեդություններուն և ՄԱԳ-ի գազմագերբություններուն յուրաքանչյուր դարի այդ օրը անցկացնել միջոցառումներ, որոնք կհաստատեն մարդու նվիրվածությունը շրջագամիջավայրի պահպանմանը և բարելավմանը։ Օրը դարձավ միջազգային բնապահպանական օրացույցի կարևոր դոներեն և ամենդարի գնշվի ավելի քան 150 երկրի մեջ։ Մեր հանրապետությունը բասունապես միայն 2004 թվականին օրը նշած է իր դոներու օրացույցին, այն հրճակելով բնապահպանի օր։ Հունիսի 5-ի հերթական առիթն է մեր երկրի քաղաքացիներուն իրազեկելու և անոնց ուշադրությունը փևերելու հարուստ կենդանական և հուսական աշխարհ ունեցող եզակի երկիրներու թիվին թասվող Հայաստանի բնության պահպանության գործընթացներու վրա։
Կանի միջազգային 73-րդ կինոպարադոնի ծրագրին մեջ ընդգրկված է Ֆրանսիո մեջ ջանցված հայացքի ռեժիսոր Նորա Մարտիրոսյանի «Եթե քամին վրա հասնի» ֆիլմը։ Պարադոնի գայքեն կդեղեկանանք, որ այն ընդգրկված է «The First Features» ծրագրին։ Ըստ kinoashghar.am-ի Արցախյան նյութով ֆիլմը համատեղ արդարություն է Հայաստան, Բելգիա, Ֆրանսիա։ Թեև «Եթե քամին վրա հասնի» ֆիլմը Նորա Մարտիրոսյանի առաջին լիամետրաժ ֆիլմն է, Նորա Մարտիրոսյանը սակայն ջանցված անուն է կինոաշխարհին։ Անոր միջանցիկ կամ և 1937 ֆիլմերը ընդգրկված են «Բոմբիթ» ու «Արվեստի գետրոնի» հավաքածուին։ Ֆիլմ Արցախյան նյութով է, մեծ ավալի նկարահանումներ իրականացվել են Արցախի մեջ։ Ֆիլմի ստեղծման աշխատանքներուն ընդգրկված եղել են նաև հայաստանյան ստեղծագործական ու տեխնիկական աջակցման խումբեր։ Նախորդային պարադոնի նախագահ Պիեր Լեսկյուրը և Դնորեն Թիերի Ֆերմոն հայտարարեցին լայվ այս տարվականի 70-րդ միջազգային կինոպարադոնի մրցույթային ֆիլմեր ու բասոնական ընտրության արդյունքները։ Դարբեր մրցույթային ծրագրերուն մեջ ընդրված 56 ֆիլմերը կցուցադրվին կինոթատրոններուն և որոշ պարադոններու մեջ։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք Սահակ Սահակյանի կատարողությամբ հիմի Էլլերեն կստեղծագործությունը։Սորվագյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի պետական հեռուստատեսության բաժանական Գայքեչյան։ Մնացեք խաղաղությամբ։